զեզենք ներկայացնում Porsche 718 մոդելի լեգենդար սպորտային ավտոմեքենայի մանկական տարբերակը, որն աչքի է ընկնում իր յուրատիպ, սլացիկ դիզայնով և նրբագեղությամբ։ Ավտոմեքենան առանձնանում է իր վեհ կեցվածքով, բարելիս բարորդին հաղորդելով Ֆորմուլա 1-ի չեմպիոնի հպարտ զգացողություն։ Ավտոմեքենան լյուքս դասի է, այն ունի հարմարավետ կաշեպած սրահ, նստատեղերը երկուսն են։ Porsche 718-ը համալրված է էլեկտրական անհպումային շարժիչով, որն այս ավտոմեքենայի գլխավոր առավելությունն է այլ մեքենաների հետ համեմատած, ասել է թե այն գործարկվում և ընթանում է գրեթե անաղմուկ։ Ավտոմեքենան կարող է զարգացնել առավելագույնը 15 կիլոմետր ժամ արագություն։ Մեքենայի մարկա դիֆերենցիալ համակարգը թույլ է տալիս շրջադարձ կատարելիս պահպանել ավտոմեքենայի հավասարակշռությունը և սահուն պտույտ կատարել։ Մեքենան համալրված է ռետինե փչովի համադողերով, որոնց շնորհիվ այն վարելը դառնում է առավել փափուկ և անաղմուկ։ Մեքենան ունի երաստիճան ավտոմատ փոխանցման տուփ՝ առաջ, չեզոք և ետ։ Իսկ արգելակման համակարգերը երկուսն են՝ ոտնակով և ձեռքի։ Սրահը հագեցած է աուդիո համակարգով, Bluetooth MP3 նվագարկիչ, որն ունի դյուրակիր հիշողության սարքի կիրառման հնարավորություն։ Ավտոմեքենայի թափքը պատրաստված է ամուր և ճկուն նյութից։ Լուսարձակները կիրառելի են։ Արգելակման ժամանակ ետևի կանգ ազդանշանները լուսավորվում են։ Մեքենան նախատեսված է 6 տարեկան և բարձր երեխաների համար, իսկ առավելագույն թույլատրելի ծանրաբեռնվածությունը 100 կիլոգրամ է։ Առկա են այս մոդելի սև, սպիտակ, դեղին և կարմիր գույն։